Ինչպիսին եք տեսնում աշխարհի վիճակը։ Քաղաքական եւ տնտեսական մեծ ճգնաժամ է ապրում աշխարհը։ Այս թագաժահար կոչված այս COVID-ը ավելի է խորացել ամեն բան եւ աշխարհի երկրների տնտեսությունները գահավիժում են։ Աշխարհը անորոշ ժամանակներ է ապրում։ Իսկ մեր հայրենիքի Հայաստանի համար կարող ենք ասել, որ կրկնակի ծանր է վիճակը, որտեղ այս պատերազմի հետևանքները պիտի հաղթարվեն։ Այս պարագաներում ավելի շատ հարցումներ են առաջանում։ Այս ամենի վերջը ինչ պիտի լինի, մասնավորաբար Հայաստանի համար։ Բազմաթիվ սուտ մարգարեներ դուրս ելան եւ իրենց մարգարեությունները արեցին իբրև թե Աստծուց, հարմարացնելով գրված որևէ խոսքեր, վկայակոչելով այս մարգարեության մեջ է գրված, եւ սկիզբը ինչ էին մարգարեանում, լավ պիտի լինի եւ շատ լավ պիտի լինի։ Հետո տեսան, որ իրավիճակները վատ է, ասին, Տերը հիմա էլ ասում է վատ պիտի լինի ու շատ ավելի վատ պիտի լինի։ Հայաստանը մարգարեությունների մեջ փնտրում էին եւ չեղած բաները մեջտեղ էին հանում։ Եկեք քննենք, տեսնենք, որքանով կա Հայաստանը Աստծո խոսքի մեջ, մարգարեությունների մեջ։ Քանիսներից ենք լսել, որ ասում են, գիտեք, որ դրախտը Հայաստանում է եղել։ Եկեք կարդանք։ Ծննդոց 2-րդ գլուխ 9-ից 15 համարները։ Եվ Տեր Աստված գետնեն տեսնելու հաճելի եւ ուտելու աղեկ ամեն ծառ ու պարտեզի մեջտեղը կենած ծառը ու բարին ու չարը գիտնալու ծառն էլ աճեցրեց։ Եվ պարտեզը ջրելու համար Եդեմեն գետ մեկել էր ու նրանից 4 ճյուղի կբաժանվեր։ Մեկի անունը Փիսոն էր, որ թարգմանաբար նշանակում է լեցունություն։ Սա Եվիլլայի բոլոր երկիրը կպտտի, ուր ոսկի կա, եւ այն երկրին ոսկին ազնիվ է, սուտակ ու եղեգնակար կա այնտեղ։ Ու երկրորդ գետին անունը Գիհոն է, որ նշանակում է ձրի, թարգմանաբար, սա Քուշի բոլոր երկիրը կպտտի։ Ու երրորդ գետին անունը Տիգրիս է, որ թարգմանաբար նշանակում է զորություն, սա Ասորեստանի արևելյան կողմը կերթա, եւ չորրորդ գետը Եփրատն է։ Եվ Տեր Աստված առավ մարդը եւ Եդեմի պարտեզի մեջ դրավ, որպեսզի զանիկա մշակե եւ պահե։ Ասորեստանի անունը տրվեց, բայց Հայաստանի անունը այնտեղ մենք չենք գտնում։ Այս երկու գետերը, Փիսոնը եւ Գիհոնը, չորացել են, այլևս գոյություն չունեն։ Բայց այն երկու մեծ գետերը, Եփրատը եւ Տիգրիսը ներկայիս էլ կան։ Այն ժամանակ Հայաստանը չկար։ Ներկայիս էլ դրախտը չկա։ Այո, որպես պատմական տարածքներ կարող ենք ասել, որ այո, դրախտի այդ շրջանը պատմական Հայաստանի տարածքում էր գտնվում, բայց դրախտի հետ որևէ կապ չուներ, որովհետև այն ժամանակ, երբ որ Հայաստանը կար, դրախտը չկար։ Պիտի քննարկենք բոլոր շահարկվող եւ շրջանառվող փաստերը։ Կար մի ժամանակ, երբ Հայաստանը ծովից ծով էր, միջև միջերկրական ծով, եւ դա Տիգրան Մեծի թագավորության ժամանակաշրջանն էր։ Քրիստոսից առաջ 95-ից միջև 66 թվականները այդ տարածքները եւ այդ թվում նաեւ բնորոշված դրախտի տարածքը գտնվում էր Հայաստանի գրաված տարածքի մեջ, սակայն դրախտի ստվերը անգամ այնտեղ գոյություն չուներ, որովհետեւ սովորական մի երկիր էր, ինչպես ամբողջ երկիրը եւ կային ծաղկուն ասենք այգեստաններ
Եվ նաև կիսատափաստաններ ու ամեն բան, ինչպես ամբողջ երկիրներ։ Քրիստոսից առաջ 9-րդ դարում Վանի թագավորությունն է եղել, Ուրարտական թագավորությունը եւ Արգիշտի առաջին թագավորի օրոք հիմնադրվեց Էրեբունի մայրաքաղաքը, որ ներկայիս Հայաստանի մայրաքաղաք Երևանն է, եւ Քրիստոսից առաջ 782 թվականին կնքված էր այն որպես մայրաքաղաք եւ դրա սեպագիր արձանագրությունը կա գարի վրա փորագրված։ Երվանդունիների թագավորությունը, Արտաշեսյանների, Արշակունյանների, Բագրատյանների թագավորությունը ճիշտ է, որ բոլորն էլ այդ տարածքներում են գտնվել, բայց դրախտը պիտի հասկանանք, որ 6000 տարի առաջ արդեն վերացած էր այն պահին, երբ որ առաջի ստեղծվածները մեղքը գործեցին եւ դուրս վռնդվեցին դրախտից եւ որպես դրա արդյունք Աստծո անեծքը եկավ երկրի վրա եւ դրախտ լինելուց դադարեց։ Հայրիս համար ամենանուրբ եւ զգայուն փաստարկներից մեկն էլ Նոյի ջրհեղեղն է։ Այդպես է թե չէ։ Հայրը հարազատություն է զգում, երբ որ Նոյի անունը տրվում է, մանավանդ երբ որ ոմանք Նոյին հայացնում են, Նոյը հայ էր, հաստատ, Երանի այդպես լիներ։ Եկեք կարդանք Ծննդոց 6-րդ գլուխ 5-ից 7 համարները։ Եվ Տերը տեսավ, որ մարդկանց չարությունը երկրի վրա կշատանա, նրանց սրտի խորհուրդները, բոլոր գաղափարները չար էին ամեն օր։ Տերը երկրի վրա մարդ ստեղծելուն զղջաց ձեր գրքերի մեջ, զղջացի վրա դրեք աստղանիշ, կողքը գրեք ցավը զգաց, որովհետև Աստված մարդ չէ, որ զղջա։ Եվ իր սրտի մեջ տրտմեցավ, եւ Տերը ասավ. Երկրի վրայից պիտի ջնջեմ ինչ որ ստեղծեցի, մարդուց միջև անասունները եւ սողունները եւ երկնքի թռչունները, վասնզի անոնց ստեղծելու համար ցավ զգացի, որ այդպես ընթացավ մարդկության ընթացքը։ Եվ նաեւ կարդանք 8-րդ գլխի 4-5 համարները։ 7-րդ ամսուն ամսվա 17-րդ օրը տապանը Արարատ լեռներու վրա նստեց։ Ջրերը երթալով քիչան մինչև 10-րդ ամիսը եւ 10-րդ ամսվան առաջին օրը լեռների գլուխները երևացին։ Արարատ։ Ասա իրապես որ հոգեհարազատ մի անուն է, չէ՞։ Երբ որ ասում ենք Արարատ, հասկանում եք, դա մերն է, ան ձեռնամբախենլի է եւ վերջ։ Զգացական բաները մի կողմ թողենք եւ ավելի շատ հաստատվենք տրամաբանական սկզբունքների վրա, այն ժամանակ ազգերը դեռևս ձևավորված չէին։ Հետևաբար Նոյին հայացնելը շատ անլուրջ մի բան է, անգամ ծիծաղելի է։ Այն որ Նոյի անունով կոնյակ են արտադրում, հասկանում ենք, բիզնեսային ցանկությունները մղել են, որպեսզի այդպես վարվեն։ Ազգերի ձևավորվելը ներկայացված է Աստծո խոսքի մեջ, եւ միայն Աստծո խոսքի մեջ, ուրիշ ոչ միտեղ չեք գտնի այս մասին, եթե որևէ միտեղ հիշատակություն կա, անպայմանորեն Սուրբ գրքից են վերցրել։ Ծննդոց 10-րդ գլուխ առաջի 3 համարները։ Եվ Նոյի որդիների Սեմի, Քամի եւ Հաբեթի ծնունդները սրանք են։ Ջրեղեղից ետքը անոնց որդիներ ծնվեցին։ Հաբեթին որդիները Գոմեր, ուշադրություն, մենք Հաբեթից ենք գալիս, հետևաբար Գոմերն էլ մեր նախահայրն է հանդիսանում, նրա եղբայրները Գոմերի, Մագոգ, Մադա, Հավան, Թոբել, Մոսոկ, Թիրաս, Գոմերի որդիները Ասքանաս, Ռիփատ ու Թորգոմա էին։
ուրեմն Նոյի որդին Հաբեթը, հետո ով Գոմերը, հետո Թորգոման, որից հետո գալիս է Հայկը։ Թորգոմային դեր կանդրադառնանք, Հայկը սպանեց ում Բելին սպանեց։ Սա դիցաբանական առասպելում է գրված, թեև Մովսես Խորենացին էլ իր հայոց պատմության մեջ դրա նկարագրությունը բերում է։ Եվ Աստծո խոսքի մեջ մի շարք տեղերում Բելի մասին գրված է։ Եվ ոմանք ասում են, տեսնում եք, քանի որ Հայկը հաղթել է Բելին եւ Բելը գրված է Աստծո խոսքի մեջ, այդտեղ էլ Հայաստան կարող ենք փնտրել։ Եկեք ավելի լուրջ լինենք, բայց ձեզ բերեմ այդ գրվածը։ Երեմիա 51:44-ը այսպես է ասում. Բաբելոնի մեջ Բելը պիտի պատժեմ, ու անոր բերնեն իր կլածը պիտի հանեմ։ Ուրեմն Բաբելոնը ուրիշ երկրներից ինչ որ կողոպտեց, ինչ տարածքներ որ վերցրեց, Աստծո պատիժը գալիս է Բաբելոնի վրա եւ ասում են նրա բերանից այդ ամենը պիտի հանեմ։ Եվ անգամնալ ազգերը անոր պիտի չդիմեն, Բաբելոնի պարիսպնալ պիտի փլչի։ Այսինքն Աստծո պատիժը եւ դատաստանը պիտի գա Բաբելոնի վրա։ Ուրեմն այստեղ ներկայացված Բելը Բաբելոնի գերբնական չաստվածն է, որ ուրիշ շատ ազգեր էլ վերցրել են, իրենց գլխավոր կուրքն է հանդիսանում։ Սուրբ գրքի մեջ մի քանի տեղերում Արարատ լեռն է նշվում, անգամ նաև Արարատի երկիրը։ Ասեցինք Աստծո պատիժը Բաբելոնի վրա եկավ եւ ներկայացվեց Երեմիա 51-ում, հիմա կարդանք 27-ից 29 համարները, երկրի վրա դրոշակ բարձրացրեք, ազգերի մեջ փող հնչեցրեք, անոր դեմ ազգերը պատրաստեցեք, նրա վրա Արարատի, Մինի, Ասքանասի թագավորությունները կանչեցեք, նրա վրա զորապետներ դրեք, մազոտ մարախների պես ձիեր հանեցեք, անոր վրա ազգեր, մարերու թագավորները, անոնց կուսակալներն ու բոլոր նախարարները եւ անոնց հպատակ երկիրը պատրաստեցեք, երկիրը պիտի դողա եւ նեղություն պիտի կրի, վասնզի Բաբելոնի համար Տիրոջ խորհուրդները պիտի հաստատվեն, Բաբելոն երկիրը անբնակ եւ ամայի պիտի լինի։ Ուրեմն Բաբելոնին կործանելու համար նաև Արարատի երկրից, հասկանում ենք, Հայաստանից զորքեր եկան եւ դաշնակից երկրների հետ միասին, այնտեղ Մարերի երկիրը, որ նաև Պարսկաստանն է, ամբողջությամբ տապալվեց Բաբելոնի իշխանությունը։ Եվ դա տեղի ունեցել, փաստացի է, Քրիստոսից առաջ 6-րդ դարում։ Ասորեստանի Սենեքերիմ թագավորը մեծ ախորժակ ուներ Երուսաղեմը գրավելու։ Հսկայական բանակ էր կազմել, 185,000 զինվորներ ամենապակասը, քիչ հետո դրա ապացույցը կլինի, նրանց դիմագրավելը անկարելիություն էր։ Եվ ինչպես մի շարք պարագաներում Աստծո խոսքի մեջ շատ ենք հանդիպում այդ մասին, թե ինչպես Աստված իր երկրավոր ժողովրդի համար պատերազմեց, ահավասիկ եւս մեկ դեպք, եւ Աստված նրանց թշնամիների դեմ պատերազմեց եւ նրանց ոչնչացրեց։ Դեպքը Քրիստոսից առաջ 7-րդ դարում է կատարվել եւ հաղթական լուրը Եսայի մարգարեի բերանով հաղորդվեց ժողովրդին։ Նախ եկեք կարդանք 4-րդ թագավորաց 19-րդ գլխից, անգլերենով Second King, 4 թագավորաց 19-րդ գլուխ, 32-ից 37 համարները։ Սրա համար Ասորեստանի թագավորի վրայով Տերը այսպես կսե, քանի որ մտադրվեց Երուսաղեմը գրավելու։
Անիկա այս քաղաքը պիտի չմտնե ու անոր նետ պիտի չնետե, անգամ մի նետ չպիտի գա այդ ուղությամբ։ Եվ անոր արջև վահանով պիտի չգան, եւ անոր դեմ պատնեշ պիտի չկանգնեցնեն, այսինքն մարդկանց դիմադրություն չպիտի լինի, թեև այդքան հսկայական զորքով գալիս է, բայց մարդը չէ, որ նրանց դեմ պիտի կռվի։ Իր եկած ճամփային ետ պիտի դառնա, ու այս քաղաքը պիտի չմտնե, ասում է Տերը։ Եվ այս քաղաքը պիտի պաշտպանեմ, ու զանիկա ազատեմ ինձ համար ու իմ ծառայիս Դավթի համար։ Դավիթ որպես թագավոր պիտի նստեր այնտեղ։ Եվ Դավիթի շարավիղը ով է, որ է Քրիստոս, պիտի գա եւ հազարամյա թագավորության ժամանակ իր աթոռը այնտեղ պիտի լինի։ Եվ այն գիշերը Տիրոջ հրեշտակը ելավ եւ Ասորստանի բանակի մեջ 185,000 մարդ զարկեց։ Հրեշտակի զորությունը։ Մեկ հրեշտակը ելավ 185,000 մարդ զարկեց։ Եվ առավոտին կանուխ ելան, ահա անոնց ամենքը մեռած մարմիններ էին։ Ասորստանի Սենեքերիմ թագավորը չվեց գնաց ու դարձավ Նինվե։ Նինվեն Ասորստանի մայրաքաղաքն է։ Եվ այնտեղ նստեց։ Երբ անիկա իր Աստծուն Նեսրաքին տանը մեջ երկրպագություն կներ, կռապաշտը, անոր որդիները Ադրամելիքն ու Սարասարը զանիկա սրով զարկեցին եւ Արարատի երկիրը փախան։ Անոր տեղ անոր որդին Ասորդան թագավոր եղավ։ Ուրեմն Արարատի երկիրը դա վստահաբար կարող ենք ասել, որ Հայաստանն է, այս երկուսը իրենց հորը սպանեցին եւ պատսպարվեցին Հայաստանում։ Նույն պատմությունը Եսայի մարգարեն է գրում, Եսայի 37-ի 36-ից 38 համարներում։ Ուրեմն Արարատի թագավորության տարածաշրջանը։ Միջև այստեղ ինչ որ նշեցինք կատարված իրադարձությունները։ Հայաստանին վերաբերող միակ մարգարեական խոսքը, որ վերաբերում է ապագային, գտնում ենք Եզեկիելի մարգարեության մեջ։ Այն պիտի տեղի ունենա մեծ նեղության շրջանին, հստակեցնում ենք ժամանակաշրջանը, որպիսի իրավիճակները երբ որ սկսում են զարգանալ, չվերցնենք ու մեր ժամանակաշրջանին հարմարեցնենք, մեծ նեղության ժամանակաշրջանին, երբ որ երկրի վրա ները հակա Քրիստոսը պիտի պաշտվի եւ միակ որպես թագավորը պիտի հանդիսանա։ Կարդանք Եզեկիել 38-րդ գլուխ առաջի 6 համարները։ Դարձյալ Տիրոջ խոսքը ինձ եղավ ասելով, որդի մարդո, երեսը դեպի Մագոգի երկիրը եղող Ռովսի Ռուսաստան, Մոսոքի Մոսկվա ու Թոբելի Թոբոլսկ։ Թոբոլսկը հանդիսանում է Ռուսաստանի ռազմաարդյունաբերական կենտրոնը, կարող եք երևակայել։ 2700 տարի առաջ գրված մարգարեական խոսքերը, անուններ անգամ համապատասխանում են։ Գոգին դարձուր եւ անոր վրայով մարգարեություններ է, ուս է, Տերը այսպես է ասում, ահա ես քո դեմ եմ ով Գոգ, Ռովսի, Մոսոքի, Թոբելի իշխան։ Ռուսաստան շատ մեծ բեռես վրա վերցնում, ուսում ես նորից շին աշխարհակալ կայսրությունը պատրաստես, հաստատես, բայց իմացիր, քո դեմ Աստծո կողմից գրված մարգարեություն կա, թե քո գլխիդ ինչ է գալու։ Քեզ պիտի շրջապատեմ եւ քո կզակներիցդ կարթեր պիտի անցկացնեմ, այսինքն այնպիսի իրավիճակ պիտի ստեղծվի, որ ինքնըստինքյան նրանք պիտի արշավեն։ Դեպի ուր են արշավում։ Դեպի Երուսաղեմ։ Լավ, Երուսաղեմ,
ոչ նավթ ունի, ոչ գազ ունի, ոչ օգտակար հանածուներ ունի։ Իսկ ինչպես է, որ ամբողջ աշխարհի ուշադրությունը այնտեղ է, որովհետև դա տերերի տիրոջ, թագավորների թագավորի քաղաքն է եւ սատանայի թիրախում է այն։ Պիտի մեզ նեղության շրջանին արշավեն դեպի Երուսաղեմ։ Եվ քո բոլոր բանակդ պիտի հանեմ, ձիերն ու ձիավորները, մենք չհասկանանք, որ իրապես ձի եւ ձիավոր։ Այդ գրված է այն ժամանակվա հասկանալի լեզվով, ներկայիս ամենաարդիական ռազմական տեխնիկան պիտի գործածվի։ Ամենքն էլ կատարելապես հագնված եւ վահանավորներն ու ասպարավանների մեծ խումբ, բոլորն էլ սուր քաշող, այսինքն մարտական ռազմական տեխնիկա։ Անոնց հետ պարսիկները, մոլաներ պատրաստվեք, եթովպացիները ու փուդացիները, ամենքն էլ ասպարավոր եւ սաղավարտավոր, նաեւ այստեղ մեզ համար բարենպաստ չէ։ Գոմեր եւ անոր բոլոր գունդերը Թորգոմի տունը։ Հյուսիսի ծայրերեն եւ անոր բոլոր գնդերը շատ ժողովուրդներ քեզ պիտի հանեն, այսինքն քո դեմդ պիտի գան եւ որպես դաշնակից ցավոք սրտի մենք էլ զորք պիտի տրամադրենք այդ արշավանքի համար։ Վերջավորությունը ինչ է։ Վերջավորությունը բոլորն էլ այնտեղ պիտի կոտորվեն։ Ուրեմն ապագայի համար Սուրբ գրքի մեջ մեր հայրենիքի համար միայն մեկ մարգարեություն կա, այն էլ բացասական վիճակով է։ Ուրեմն մեզ համար ուրիշ մարգարեություն չկա Սուրբ գրքում գրված, սակայն կային մարդիկ, ովքեր որ գիշերը իրենց համար քնում են, ելնում են ուրիշի համար մարգարեություն են անում։ Մանավանդ այս ժամանակների մեջ, երբ որ գիտեք, ամբողջ ազգովի մեր ուշադրությունը այս իրավիճակին է, իրենք քնում են եւ ելնում են Հայաստանի համար երազ են տեսնում։ Դե եթե ինքը չտեսնի, ով պիտի տեսնի։ Աստված իրեն հարմար տեսավ, չէ՞, որովհետև ինքը մի յուրահատուկ միանձնավորություն է, որ իր միջոցով ամբողջ ազգի համար մարգարեություն պիտի լինի։ Եվ սին, խաբեական ու պիտի ասենք ոգևորիչ խոստումներից հետո շատերը խայտառակ եղան։ Այս գիրքը գրված եւ կնքված է։ Աստծո կամքը, Աստծո ծրագրերը, անցյալը, ներկան, ապագան, կանխորոշված է, այս գրքի մեջ գրված է ամեն բան, միջև նոր երկինք ու նոր երկիր, նոր հայտնություններ չկան, նոր մարգարեություններ չկան, եթե մեկը գա ասի, որ այսինչ մարգարեություն ունեմ, ասա որտեղ է գրված, եթե գրված չկա, ուրեմն Աստծուց չէ 100%-ով։ Այնպես որ մի լսեք այդ սնխչի երազահան սուտ մարգարեներին, որ ուղղակի գուշակներ են դարձած։ Իրավիճակին նայում են, մի բան ասում են, բայց հետո խայտառակ են լինում։ Մի խաբվեք, երբ որ Հիսուսի անունով են խոսում, նրանք դրա համար Աստծուն պատասխան պիտի տան։ Տեր Հիսուս ինքը արդեն զգուշացրել է այդ մասին։ Եկեք կարդանք Մատթեոս 7-րդ գլուխ 21-ից 23 համարները։ Ոչ թե ամեն ով որ ինձ Տեր, Տեր կսե, պիտի մտնե երկնքի թագավորությունը, հապա նա որ երկնավոր հորս կամքը կկատարե, այդ կամքը կատարելը որն է։ Գրվածը միայն, գրվածի համապատասխան կառաջնորդվի։ Շատեր այն օրը պիտի ասեն. Տեր, Տեր, չէ որ քո անունովդ մարգարեություններ արեցինք, քո անունովդ դևեր հանեցինք, քո անունովդ շատ հրաշքներ արեցինք, այն ատեն հայտնապես նրանց պիտի ասեմ, թե ես բնավ ձեզ
չէի էլ ճանաչում, ոչ թե հիմա չեմ ճանաչում, այն ժամանակ էլ չէի ճանաչում։ Մեկ դիկացեք քովես, դուք որ անօրենություն եք գործում։ Եվ այդ անօրենությունը ինչ է։ Աստծո խոսքը խեղաթյուրելը, Աստծո խոսքի վրա ավելացնելը։ Այսպիսիները ինչպես կուզեին, որ այս համարները գրված չլներ, որովհետև իրենց բացահայտում է, չէ՞։ Իդեպ սրանից մի քանի տարի առաջ այդպիսիներից մեկը անկեղծ խոստովանություն արավ, Հակոբ եղբայրն էլ ներկա էր, ասաց այս գրածները մեզ է վերաբերում։ Այսինքն իրենք են, որ ելնում են սուտ մարգարեություններ են անում։ Սակայն չեն խորշում Հովելի մարգարեությունը ներկայացնել որպես իրենց վերաբերող մի բան։ Մենք ի նկատի ունենանք հետևյալ հանգամանքը։ Գրված մարգարեությունը մեծամասամբ ում է վերաբերում Իսրայելին։ Եվ այնտեղ ամեն գրված չէ, որ պիտի վերցնես եւ աշխարհի համար մանավանդ մեզ վերաբերող որպես մարգարեություն ներկայացնես։ Գործ Առաքելոց 2-րդ գլխում Պետրոս առաքյալը Պենտեկոստեի օրը, երբ որ աստվածաբանական իր թեզներ ներկայացնում այդ հավաքված բազմության առջև, նաև խոսեց Հովելի մարգարեության մասին եւ դրա բանալին այստեղ է։ 2-րդ գլուխ 14 համար։ Ով հերյա մարդիկ։ Այսինքն այն ինչ որ հիմա ձեզ ասում եմ, ապագային է վերաբերում եւ այս ազգի համար է գրված։ Գործ Առաքելոց եկեք կարդանք 2-րդ գլուխ 17-ից 21 համարները։ Եվ պիտի լինի, որ վերջին օրերը, ասում է Տերը, իմ հոգիս ամեն մարմնի վրա պիտի թափեմ, եւ ձեր տղաները եւ ձեր աղջիկները պիտի մարգարյանան, ձեր երիտասարդները տեսիլքներ պիտի տեսնեն, ձեր ծնողները երազներ պիտի տեսնեն, բայց հիմա ներկայիս տեսնողները տեղերը խառնված է, հայտնի չէ ով ինչ է տեսնում։ Եվ իմ ծառաներիս եւ իմ աղախիններիս վրա այն օրը իմ հոգիցս պիտի թափեմ եւ պիտի մարգարյանան։ Վերը երկինքը հրաշքներ պիտի ցույց տամ, վարը երկիրը նշաններ, արյուն եւ կրակ եւ ծուխ ու մարախուխ։ Արևը խավարի պիտի դառնա, լուսինը արյունի, դեռ Տիրոջ մեծ ու երևելի օրը չեկած եւ այն ժամանակ ով որ Տիրոջ անունը կանչե, պիտի փրկվի։ Արդյոք տեղի ունեցել այս մարգարեությունը։ Ոչ։ Երկնքում տեղի ունեցող այդ նշաններ, ինչ որ նկարագրվեց, միջ հիմա տեղի ունեցել։ Ոչ։ Եվ ինչ է նշանակում վերջին օրերը։ Դա չի նշանակում հափշտակությունից առաջ։ Ինչ նկատի ունենանք հետևյալ հանգամանքը։ Այլ Քրիստոսի հայտնությունից առաջ եւ ժամանակաշրջանը հետեւյալ հաջորդականություն ունի։ Հափշտակություն, Աստծո եկեղեցին պիտի հափշտակվի երկնքում, Գառնուկի հարցանիքը պիտի լինի, նույն ժամանակ 7 տարի երկրի վրա մեծ նեղության շրջանը պիտի լինի, որից հետո Քրիստոս իր հարցի հետ միասին հրեշտակների ուղեկցությամբ երկնքից պիտի իջնի երկրի վրա փառավոր հազարամյա թագավորությունը հաստատելու համար։ Մեծ նեղության շրջանի ամենավերջում է, որ այս նշանները պիտի տեղի ունենան երկնքում։ Արևը խավարի պիտի դառնա, լուսինը իր լույսը պիտի չտա, Տիրոջ մեծ ու երևելի օրը չեկած, որ պիտի գա ազգերին դատաստան անելու համար։ Եվ հրյաների փրկված 1/3-ը, ովքեր որ ապաստարան պիտի գտնեն իրենց համար ապաստանի քաղաքներում, որովհետև 2/3-ը պիտի կոտորվի Զաքարիա 13-րդ գլուխ եւ 8 համար, ուրեմն այս գրվածը ոչ թե հափշտակությունից առաջ է, այլ Քրիստոսի երկրորդ գալստյան երկրորդ հանգրվանի second stage, որ կոչվում է հայտնություն, revelation։ Աստված խիստ զգուշացնում է եւ այս հանգամանքը շատ լուրջ է, սիրելիներ։ Հայտնություն
22-րդ գլուխ եւ 18 համարում գրված է. Եթե այս գրվածների վրա ամբողջ գրքի որը մեկ մի բան ավելացնի, գասի երազ եմ տեսել, տեսիլք եմ տեսել, նոր հայտնությունն եմ, մարգարեությունն եմ, Աստված էլ նրա վրա պիտի ավելացնի այն հարվածները, որոնք պիտի գան։ Ոմանք ասում են, որ այդ գրվածը միայն հայտնությանն է վերաբերում։ Այդ դեպքում ինչպես հասկանանք Օրինաց 12-րդ գլուխ եւ 32 համարը, երբ որ Տերը ասում է այս գրվածների վրա որևէ բան չավելացնես։ Ձեզ հիմա կարդամ թարմ մի երաս։ Սկսեց շրջանառվել։ Եվ Աստծո ժողովուրդը զարմանալի է։ Տերը ասում է, իմ ժողովուրդս գիտություն չունենալու պատճառով է, որ կորսում է։ Ուղղակի այս խոսքը երևի ժողովրդական խոսք է, ժողովրդի մեջ գործ։ Ուղղակի հայլ-մայլ են լինում։ Ամեն եւ հալելույաներ են գրում։ Չեք հասկանում, որ սա չարի բերած մի բանն է, մոլորեցնող։ Ահավասիկ կարդամ։ Եվ պարզ է, որ անպայմանորեն երազ տեսողը կին է։ Այսօր երազից մեջ Տերը ցույց տվեց, որ չարի ամեն հարցակումից Տերը ասում է. ձեռքդ վեր բարձրացրու իրեն։ Ու տես, ձեռքս վեր էի բարձրացնում, ռումբերը ոչնչանում էին։ Տերը ասաց. աղոթեք հոգիով, սրտով եւ զորությամբ։ Ինչքան ռումբերը գալիս էին մեր վրա, աղոթքով ձեռքս վեր էի բարձրացնում, ռումբերը ոչնչանում էին։ Բա մի երկու շաբաթ ձեռքերդ վեր բարձրացած պահեիր, այդ ռումբերը չհասնեին։ Տագիտությանը սահման չկա։ Հոգևոր տագիտությունը սարսափելի մի բան է։ Երեմիա մարգարեն Աստծո ժողովրդին մոլորեցնողներին ուղակի ռմբակոծում է։ Հետևյալը գրեք, այս համարները գրեք, ովքեր որ իրենց սուտ մարգարեություններով ուզում են ձեզ մոլորեցնեն, հանեք իրենց առջև դրեք։ Երեմիա 23-րդ գլուխ Մաղաքիայի 3-րդ գլուխը մարդկանց անգիր անել են տալիս 10-րդի վրայով, սրա մասին ընդհանրապես չեն խոսում։ Երեմիա 23-րդ գլուխ 16 համար։ Զորքերի Տերը այսպես է ասում. ձեզ մարգարեություն անողների խոսքերին մտիկ մի արեք։ Անոնք ունայնության կտանեն ձեզ, իրենց սրտի տեսիլքը կխոսին, ոչ թե Տիրոջ բերանից։ Սակայն ինչ են գործածում։ Տերը ինձ ասավ, Տերը ինձ ցույց տվեց, Տերը ասաց, որ կամ ձեզ ասեմ։ Իսկապես, դու այդքան յուրատուկ մեկն ես, հա, որ քո միջոցով պիտի գա մարդկանց բան ասեն։ Նաև 21 համարը դուք ամբողջությամբ կարդացեք 16-ից մինչև 32 համարները։ Այս մարգարեներին ես չղրկեցի, բայց նրանք կվազեն։ Ես նրանց չխոսեցի, բայց նրանք կմարգարյանան։ Նաև 25-ից 27 համարները իմ անունովս սուտ մարգարեություն անող մարգարեների ըսածները լսեցի, որոնք կսեն երաս տեսա, միջև երբ ասիկա սուտ մարգարեություն ունող մարգարեների սրտի մեջ պիտի լինի, որոնք իրենց սրտի նենգություններով կմարգարյանան։ Անոնք իրենց երազներով, որոնք իրար կպատմեն, իմ անունս, իմ ժողովրդիցս մոռացնել են տալիս։ Դե պատկերացրեք, եթե երազ, բայն մյուս ինչ պակաս մեկն է, որ մի երազել ինքը չտեսնի։ Եթե չտեսնի, մի բան էլ կսարքի անպայմանորեն։ Եվ իրար պատմելով, այդպես Աստծո խոսքը նսեմացվում է, դուրս է գալի մեջտեղից։ Աստված պաշտությունը դարձնում են սննխչիություն։ Ուրեմն Հայաստանի մասին ինչ որ կար Աստծո խոսքի մեջ ձեզ բերեցինք։ Հասկանալի է։ Հայ ենք, ուզում ենք ավելի շատ մեր մասին գրված լինի, բայց հո զորով չի։ Ինչ կա, այդքանն է։ Կան որոշ իմաստունիկներ, ասում են, շատ ավելին է գրված եղել, բայց հետո հանել են։ Այս պարագային էլ ասենք, տգիտություն ինչ,
տգիտությանց, այո։ Հիսուս ասում է, ոչ գրքերը գիտեք, ոչ էլ Աստծո զորությունը։ Սատանան խոսեցնում է իրենց, որպեսզի մի բան ասեն, որ տպավորություն թողեն, որ իրենք խելացի մարդիկ են։ Սակայն խայտառակ են լինում իրենց սխալմունքների մեջ։ Ամենակալ Աստված թույլ կտա, որ իր խոսքի վրա մի բան ավելանա։ Այս գիրքը ամբողջությամբ Աստծո մաքրամաքուր խոսքն է։ Ծննդոց գլուխ առաջի համարից մինչև հայտնության 22-րդ գլուխ եւ վերջին համարը կնքված է, հաստատված է, այն Աստծո խոսքն է, այն կյանքեր փոխելու զորություն ունի։ Երկիր ու երկինք պիտի անցնեն, բայց Աստծո խոսքից ոչինչ չպիտի անցնի, եղածով պիտի իրականանա։ Այսօր շատ-շատերի հարցումը հետևյալն է. ինչ է լինելու։ Ազգովի հայտնվել ենք, կարող ենք ասել ընկճված վիճակի մեջ, դիպրես վիճակ է շատերի համար։ Անակնկալ շրջադարձ եղավ, որը մեկը այսպիսի շրջադարձ չէր սպասում, թեև որոշ երկրների կուլիսներում այդ ամենը պատրաստվում էր։ Այսօր բազմաթիվ որդեկորույս մայրեր, ում ցավն ու կսկիցը դեռևս չի մեղմացել, ռազմագերիներ, կորած զինվորներ, վիրավոր զինվորներ, որոնք միջև իրենց կյանքի վերջ իրենց մարմնի վրա պիտի կրեն այս պատերազմի հետևանքները։ Երիտասարդ տղաներ ձեռք չունեն, ոտք չունեն, 10, 19, 20 տարեկան զինվորները հերոսաբար կռվեցին թշնամու դեմ, հերոսաբար, իրենք հաղթական են, անկախ այս պատերազմի ելքից իրենք հաղթական են, որովհետև հերոսաբար կռվեցին։ Հանրայդ երգիչը իր ոչ պակաս հանրայդ երգում ասում է. մենք հաղթեցինք պատերազմում, ինչու, որովհետև պատերազմում ենք անչափելի, անհամեմատելի զորավոր թշնամու հետ, ոչ միայն ազերիներ, նաև թուրքներ, նաև արևելքից բերված ահաբեկիչներն էին, 44 օր շարունակ, հետո երգի մեջ ասում է, բայց պարզվում է պարտվեցինք, Հայկը պարտվեց ոսող բելին, բելը ոչ միայն արտաքին թշնամին է, այլ նաև ներքին թշնամին է, նախկինների կազմակերպած դավաճանությունը, ամենաբարձր մակարդակներում, կազմակերպված դասալքություն, զինվորներին թևաթափ անելու համար, մեկ նպատակ են հետապնդում այդպիսիները, որպեսզի այս պատերազմում մենք պարտվենք և մերժված այդ քաղաքական բորենիները նորից իրենց գահերին բազմեն, իրենց աթոռներին, որ մի ժամանակ պաշտոնավարում են։ Իրենց համար հոգ չէ այդ երիտասարդների մահը, նրանց արյան վրա իրենց իշխանությունը կհաստատեն առանց որևէ բանի։ Սա է իրականությունը։ Ինչ է մեզ սպասվում ազգովի, ինչ է սպասվում։ Այս ճգնաժամը կարող է շատ ավելի խորանալ, եթե ազգովի տիրոջը չդառնանք։ Ահա միակ լուծումը, ահա միակ դարմանը այս իրավիճակի։ Հերիք եղավ քրիստոնեություն խաղանք։ Ցույց ենք տալիս, որ քրիստոնյա ենք, բայց չենք։ Եվ Աստծուն բողոք են ներկայացնում, որ ինչու այսպես ավարտվեց այս պատերազմը։ Այս օրերին մեջտեղ են հանում այդ երգը։ Ուր է իր Աստված։ Աստված իր գահին է եւ նրա գահը հաստատուն է։ Դուք ուր եք։ Դուք Աստծո հետ եք։ Բարոյական իրավունքը չունեք Աստծուն մեղադրելու որևէ բանի մեջ։
Աստծուն հասարակությունից մերժել եք, դուրս եք դրել եւ անունով քրիստոնյա եք, կարծելով, որ մոմ վառելով, խաչ կրելով, խաչ հանելով, դատարկ ու անիմաստ ծեսերով քրիստոնյա եք դարձած։ Աստծո խոսքը բնորոշումն է տալիս դրանց, ասելով, որ Եբրայեցիս 9:14 դրանք մեռած գործեր են։ Ճշմարիտ Աստծուն թողած Հիսուս Քրիստոսին եւ միայն արտաքին կերպարանք, արտաքին կեղևը Աստծուն տալիս ենք ազգովի, բայց Աստծուն չենք ճանաչում։ Աստծուց օրհնություններ ուզում ենք, բայց Աստծուն չենք ուզում։ Ամենակալ Տերը ասում է հետևյալը. եթե մենք մեզ Աստծո ժողովուրդ ենք համարում, այսինչ որ գրված է, Աստծո երկրավոր ժողովրդի համար է գրված, նրանց է վերաբերում, սակայն եթե մենք էլ հավակնում ենք, որ Աստծո ժողովուրդ ենք, եւ մենք էլ օտարների առջև հպարտանում ենք, պարծենում ենք, որ առաջի քրիստոնյա ազգն ենք, այո, դա մեծ առանձնաշնորհ էր Աստծո կողմից մեզ տրված, որ 17 դարեր շարունակաբար քրիստոնյա ենք, բայց լինենք քրիստոնյա, ոչ միայն կոչվենք քրիստոնյա։ Եկեք կարդանք երկրորդ մնացորդաց 7-րդ գլուխ եւ 14 համարը։ Ու իմ անունովս կոչված ժողովուրդը, եթե խոնարհի եւ աղոտ քնե, այսինքն ապաշխարության աղոտ անի, եւ իմ երեսս խնդրի, եւ իրեն չար ճամփաներից դառնա, ես էլ երկնքից պիտի լսեմ, եւ նրանց մեղքը պիտի ներեմ, եւ նրանց երկիրը պիտի բժշկեմ։ Ահավասիկ լուծումը այս պարագայի, այս անկճախտի, այս դիպրես վիճակի ազգովի Տիրոջը դառնանք, խոնարհվենք, երբ որ այդպես անենք, օրհնությունները պիտի հորդեն, հաղթանակները մեկը մյուսին պիտի հետևեն։ Լինենք ճշմարիտ աստվածապաշտ քրիստոնյաներ եւ այն ժամանակ դեռ Աստծո չպահանջած իր հրաշքները, օրհնությունները պիտի տեսնենք։ Բայց ցավալիորեն տարածքներ կորցրեցինք, այո, ճշմարտություն է, տարածքներ կորցրեցինք 1918 թվականին, երբ որ Հայաստանը անկախացավ, 70,000 քառակուսի կիլոմետր տարածք ուներ։ 1920 թվականի նոյեմբերին, երբ որ անկախությունը կորցրեցինք, մնացել ենք միայն 29,000 քառակուսի կիլոմետրի վրա։ Այո, տարածքներ կորցրեցինք։ Հիմա ժամանակն է, որ մեր տարածքները դեպի վեր տարածենք, դեպի վեր ելնե։ Հետաքրքիր է, այս գրությունը ժողովրդի կողմից սիրված մի դերասան էր գրել իր Facebook-յան էջում եւ շատ ճիշտ է։ Մեր տարածքները դեպի երկինք դառնա։ Այլ կերպ ասած, ազգովի Տիրոջը դառնանք, սա է լուծումը, պիտի հասկանանք, թե ոչ։ Ճիշտ է, այս պատերազմի եւ ընդհանրապես Հայաստանի, Արցախի համար ճշմարիտ քրիստոնյաները գիշեր, ցերեկ աղոթեցին, սակայն միայն 5% աղոթեն, բա 95%-ը ուրեմն ազգովի Տիրոջը պիտի դառնանք։ Ըստ մարգարեական խոսքի, ինչ է սպասվում աշխարհին, այդ թվում նաև մեզ հայերիս։ Եզակի մի դեպք։ Եվ որն է այդ դեպքը, որ ամեն վարքյան կարող է տեղի ունենալ։ Քրիստոսի եկեղեցու հափշտակվելը։ Երբ որ ասում ենք Քրիստոսի եկեղեցի, ոմանք թերևս ասեն ինչ է, ոչ Քրիստոսի եկեղեցի էլ կա, այո, եկեղեցի, որ տեսանելի է, որի անդամները Քրիստոսի հետ որևէ օրգանական կապ չունեն,
Այսինքն ոչ ճանաչում են, ոչ էլ գիտեն, ոչ էլ Աստծո հոգին ստացել են։ Քրիստոսի եկեղեցին կազմված է միայն ու միայն վերստին ծնունդ ունեցող քրիստոնյաներից։ Նրանք, ովքեր որ Տիրոջ առջև խոնարհեցին, իրենց մեղքերը խոստովանեցին եւ Քրիստոսի արյան արժանիքով մաքրվեցին ու սրբվեցին, նրանց իշխանություն տրվեց Աստծո որդիներ կոչվելու եւ դարձան Աստծո մեծ ընտանիքի մեկ անդամը, Քրիստոսի եկեղեցու անդամը։ Ուրեմն շուտով պիտի տեղի ունենա այդ երանելի դեպքը, որ կոչվում է հափշտակություն, the rapture of the church, восхищениով ցերկվի, Տեր Աստված երբ պիտի գաս։ Նախադրյալները ավելի քան բավարար են։ Քրիստոսի երկրորդ գալստյան բոլոր նշանները կատարված են։ Բոլոր մարգարեությունները նրա երկրորդ գալստյան իրագործված են։ Մնում է որ Տերը հայտնվի։ Ինչպես էր Նոյի օրերը, ինչպես էր Ղովտի օրերը, Ղովտի օրերում ենք ապրում, թե ոչ։ Համասեռամոլությունը ամբողջ աշխարհով մոլ է գնում է։ Մի ժամանակ նրանք պատսպարվել են դռների հետևում, ներկայիս նրանք իրենց հպարտությունն են ցույց տալիս եւ շատ ավելին են իրենց կարծում, քան մյուսները։ Պատերազմների ձայներ, քաղաքական գետնի վրա տեղի ունենում այն գործընթացը, որ անպայմանորեն պիտի լինել Քրիստոսի գալուստից առաջ։ Համաշխարհային մեկ պետության կառուցումը, one world government, վերջերս տեղի ունեցած մի շատ կարևոր իրադարձություն, the great reset։ Լսել եք այդ մասին։ Գլոբալիստները հավաքվեցին եւ որոշեցին, որ նոր սկզբնակետից պիտի սկսեն։ Այսինքն աշխարհը նոր ուղղությամբ պիտի գնա։ Իրենք են, որ աշխարհը պիտի ղեկավարեն եւ սատանայի թորնիկը, գիտեք, Ջորջ Սորոսը, իր միլիարդներն է դնում դրա մեջ եւ շատ ուրիշներ եւս, որպեսզի անպայմանորեն այս համաշխարհային մեկ պետությունը հաստատվի։ Գիտեմ, հավատացյալների մոտ հաճախ բարկություն է գալիս։ Տեսեք ինչ են անում։ Սիրելիները, սա պիտի տեղի ունենա։ Եթե տեղի չունենա, Հիսուս չի գալու, ուրեմն ուրախ լինենք եւ ամեն մարդ թող մտածի իր հոգու փրկության համար։ Աստծո խոսքը ինչպես է նկարագրում վերջի օրերը։ Եկեք կարդանք Տիմոթեոսին գրած երկրորդ նամակում Պողոս առաքյալը ուղղակի բնորոշում է։ Իմացիր, թե վերջին օրերը չար ժամանակներ պիտի գան։ Մարդիկ ինչպիսին պիտի լինեն։ Անձնասեր, արծաթասեր, այսինքն դրամասեր, դրամապաշտ։ Քանիսներից եք լսել, որ ասում են դոլար իմ Աստվածս է։ Ամբարտավան, հպարտ, հայույչ, ծնողներին աննազանդ, ապերախտ, անսուրբ, անգութ, անհաշտ, բանսարկու, անժուշկալ, դաժանաբարով, բարին չսիրող, մատնիչ, հանդուգն, գոռոս, այս մատնիչի մեջ բոլոր այն դավաճաններին կարող ենք մտցնել։ Գոռոս, ավելի հեշտասեր, քան աստվածասեր, որոնք միայն աստվածպաշտության կերպարանք ունեն, բայց նրա զորությունը, որ Քրիստոսն է, ուրացած են, եւ դու ով Տիմոթեոս այդպիսիներից մեկնիկեցիր։ Ուրեմն ժամանակները հասած են։ Պատրաստ լինենք։ Պատրաստ ես։ Եթե ապաշխարել ես, այո, ավելին պատրաստվենք, Տիրոջը մոտենանք, օրորի ավելի նրա հետ ապրենք, որովհետև այդ գալուստը մոտ է։ Եթե ապաշխարած չես, նշանակում է դու պատրաստ չես։ Երբ որ հափշտակությունը տեղի ունենա, դու երկրի վրա պիտի մնաս, 7 տարի սարսափներ պիտի գա երկրի վրա։ Այս վարքյանին Աստծո խոսքը լսում ես, սիրտը Տիրոջը տուր, քույս խոսքերով նրան հրավիրի քո կյանքիդ մեջ, ասա Տեր Հիսուս, խնդրում եմ,
Դու ինձ ներես իմ մեղքերն ու հանցանքները, սրանից հետո ամեն օր քեզ հետ պիտի քայլեմ։ Դու ես իմ Տերը եւ Աստվածս։ Եվ Աստված, որ սրտերն է քննում, գիտի այդ ասածդ խոսքերը միայն շրթունքների խոսքեր են, թե դրանք գալիս են քո սրտիցդ։ Եվ դրա համապատասխան, եթե իրապես սրտիցդ են գալիս, Աստված քեզ կկնքի Սուրբ Հոգիով հավիտենական կյանքի համար։ Եթե ավելին ուզում եք իմանալ Տիրոջ գալստյան նշանների մասին, մենք քարոզախոսություն ունենք Քրոնոս Քայրոս, որի մեջ հանգամանալի ձևով ներկայացրել ենք այդ ամենը։ Կարդանք Մատթեոս 24-րդ գլխի 42-44 համարները։ Ուրեմն արթուն կեցեք, վասնզի չգիտեք, թե որ ժամին Տերը պիտի գա։ Ժամի մասին խոսեց։ Բայց այս իմացեք, թե եթե տանտերը իմանար, թե գիշերվա որ պահին գողը կգա, արթուն կկենար եւ թող չեր տա, որ տունը ծակեն։ Սրա համար դուք էլ պատրաստ կեցեք, քանզի որդին մարդու պիտի գա այն ժամին, որ դուք չեք կարծում։ Հետևաբար պատրաստ լինենք։ Եվ ասած այս խոսքերին անպայմանորեն պիտի ավելացնենք, որովհետև օրգանապես կապված են Պողոս Առաքյալի այս գրությունը Թեսաղոնիկեցիներին գրած, որքան կարդում ենք, մեր սրտերի մեջ ուրախություն ավելանում է։ Առաջի Թեսաղոնիկեցիս 4 գլուխ 12-ից 17 համարները։ Չենք ուզում եղբայրներ, որ տգետ լինեք ննջեցյալների վրայով, ովքեր որ բոլորովին հույս չունեն եւ տրտմած են, քանզի եթե կհավատանք, թե Հիսուս մեռավ ու հարություն առավ, նույնպես էլ Աստված ննջեցյալները Հիսուսով պիտի բերե անոնց հետ։ Վասնզի սա կսեմ ձեզ Տիրոջ խոսքով, եթե մենք միջև Տիրոջ գալուստը ողջ մնանք, բնավ ննջեցյալներից առաջ պիտի չանցնենք, վասնզի Տերը ինքը ազդարության հրամանով, հրեշտակապետի ձայնով եւ Աստծո փողով երկնքից պիտի իջնե եւ Քրիստոսով մեռածները առաջ հարություն պիտի առնեն։ Ետքը մենք ալ որ ողջ մնացած ենք, անոնց հետ պիտի հափշտակվինք ամպերով Տիրոջ առջև ելնելու օդի մեջ եւ հավիտյան նրա հետ պիտի լինենք, ուստի մեկս մեկ այս խոսքերով մխիթարենք։ Տերը շուտով պիտի գա սիրելիներ, պատրաստ գտնվենք, մանանաթա, Տերը գալիս է եւ Աստծո հոգին ասում, Սուրբ հոգին, եկուր Տեր Հիսուս, ամենս մեր բերանով ասում ենք, եկուր Տեր Հիսուս, Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ ամեն։ Եվ հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի, ամեն։